Շանթը հասանելի է հետևյալ հարթակներում. Arm TV-ից բոքս ձեռք բերելու, DVB-T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։ Հեռանկարի տաղավարում է ազգային ժողովի ընտրություններում Լուսավոր Հայաստան կուսակցության ցուցակով առաջադրված Անիս Համսոնյանը, շնորհակալություն Անիս։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Քարոզարշավն ավարտվում է ըստ էության, որովհետև վաղը կարծում եմ այդքան էլ ակտիվ չի լինի դեկտեմբերի 7-ը։ Ձեր տպավորությունները։ Տպավորությունները շատ դրական են։ Քարոզարշավը ընթացել է առանց որևէ ցնցումների, առանց որևէ բախումների։ Սա երևի թե մեր այս անկախության տարիների ընթացքում միակ խորհրդարանական ընտրություններն էին, միակ ընտրաշավներ, որտեղ քաղաքական ուժերը միմյանց նկատմամբ տրամադրված էին խաղաղասիրաբար, միմյանց նկատմամբ տրամադրված էին շատ բայրացակամ, և սա ստեղծում էր ընդհանուր առմամբ շատ դրական մթնոլորտ, որպեսզի բոլորը կարողանան ներկայացնել իրենց ծրագրերը։ Դուք ասում եք բարյացակամ, ես ճիշտն ասած ՀՀԿ-ի և իմ քայլի միջև առանձնապես բարյացակամություն չեմ զգացել։ Մնացածը, այո, մնացածը իրենց գործն էին անում։ Ես չեմ անդրադառնում ՀՀԿ-ին, որտեղ նրանցից մենք սպասումներ այլևս չունենք, և ըստ այդմ իրենք արդեն անցյալում էին։ Ես խոսում եմ այն քաղաքական ուժերի մասին, ովքեր նոր են, ովքեր հայտ են ներկայացրել մտնել խորհրդարան, և ովքեր փոխելու են իրենց նոր գույնով խորհրդարանը։ Հանրապետական կուսակցությունը այլևս անցյալում է։ Այդպիսի բառ են օգտագործում էйֆորիա, այսինքն հեղափոխությունից հետո ժողովուրդը ոգևորված է, ինչ-որ հույզեր ունի, իսկապես կար այդպիսի բան և արդյոք եթե կար շարունակվում է։ Մեր շփումները քաղաքացիների հետ, ես շատ գործի բերմամբ շատ քիչ եմ շփվել, որտեղ քարոզարշավը հիմնականում անցկացրել եմ շտաբում, զբաղվելով մեդիա արշավով, բայց այն ինչ պատմել են իմ գործընկերները, ներկայացրել են, քաղաքացիները ունեն շատ մեծ սպասումներ, շատ դրական սպասումներ, և նրանք խոսում են, որ մեծ հույսեր ունեն նոր խորհրդարանից և մեծ սպասելիքներ այն ուժերից, ովքեր գալու են և ձևավորեն այդ խորհրդարանը։ Եվ բնական է, որ հեղափոխությունը արդեն ավարտվել, խորհրդարանական ընտրությունները դրանք հեղափոխության կապիտալիզացիայի վերջին փուլն են, և այսուհետ մենք պետք է հասկանանք, որ էйֆորիա այլևս չպիտի լինի, պետք է լինի միայն ռացիոնալ մոտեցում խնդիրներին և ռացիոնալ լուծումներ խնդիրներին։ Այն թեմաները, որոնք հնչեցին ընտրարշավի ժամանակ, արդյոք դրանք մեկը մեկին արտացոլում են հասարակական տրամադրությունները, թե մարդիկ խոսում են ինչ-որ բաների մասին, որոնք ընտրողին առանձնապես չեն հետաք։ Ես կարող եմ խոսել Լուսավոր Հայաստան կուսակցության անունից միայն, և այս ասել, որ մենք խոսել ենք այն բաների մասին, օրինակ խոսել ենք հարկային օրենսգրքի մասին, խոսել ենք աշխատողների իրավունքների մասին, խոսել ենք գյուղատնտեսության ոլորտում գյուղացիների խնդիրների մասին, և մենք դա խոսել ենք շատ պարզ լեզվով, շատ հասկանալի լեզվով, առանց որևէ տերմինալոգիայի, և ես կարծում եմ, որ իսկապես մենք կարողացել ենք այս կերպ հասցնել մեր ծրագրերը, մեր մոտեցումները քաղաքացիներին։ Ես կարծում եմ դրանք հետաքրքիր են քաղաքացիներին։ Մարդկանց դե գաղտնիք չի, հա, մարդկանց հետաքրում են նախ եւ առաջ իրենց սոցիալական խնդիրները, իրենց սոցիալական վիճակը, եւ այդպես ամբողջ աշխարհում, ոչ միայն Հայաստանում, հա, եւ կուսակցությունները բնականաբար 11 կուսակցություններն են, ինչ որ խոստումներ տալիս են, որ դա կբարելավի, կլավանա եւ այլն։ Ինչու մարդիկ պետք է հավատան հատկապես ձեր խոստումներին։ Որովհետեւ մարդիկ տեսել են մեր աշխատանքը, որովհետև մարդիկ տեսել են, երբ մենք վերցնում ենք որևէ խնդիր լուծելու համար, մենք այդ խնդրի հետևից գնում ենք միջև վերջ հետևողականորեն և միջև դրա հանգուցալուծումը։ Եվ որևէ խոստում, այնինչ մենք խոստացել ենք քաղաքացիներին, մեր հնարավորությունների շրջանակում մենք դա իրականացրել ենք։ Ես կարծում եմ, այսինքն նախորդ գործնեության ժամանակ։ Այո, որպես ընդդիմադիր ուժ, այնինչ մենք խոստացել ենք մեր հնարավորության շրջանակում, դա արել ենք մեր փոքր լծակներով։ Օրինակ, եղել են խնդիր, քաղաքացիները դիմել են որևէ խնդրով, մենք դա արել ենք։ Եղել է, օրինակ, դուք հիշում եք, հարկային օրենսգրքի փոփոխություններ եղան, ակցիզային հարկերի բարձրացում եղավ, մենք թանկացումների դեմ երթ կազմակերպեցինք և այդ խնդիրը նորից բերեցինք օրակարգ։ Հետո եղավ հեղափոխություն, խառնվեց քաղաքական իրավիճակը երկրում և դա մնաց, բայց մենք դա նորից բերելու ենք օրակարգ, և մենք դա խոստացել ենք քաղաքացիներին ևս այս քարոզարշավի ընթացքում։ Հարկային օրենսգրքի վերաբերյալ դուք երկու անգամ արդեն հիշատակեցիք, ինչ նորարարական լուծումներ եք առաջարկում, որովհետև սովորաբար ընտրություններից առաջ
թե իշխանությունը եւ թե ընդդիմությունը, տվյալ դեպքում ենթադրենք դուք ընդդիմություն եք, խոստանում են հարկերը իջեցնել, բայց հետո չեն անում, որովհետեւ պետք է այնուամենայնիվ բյուջե լցնել։ Կոնկրետ Լուսավոր Հայաստան կուսակցության ծրագրում կա հարկային քաղաքականության մաս դրույթներ, որտեղով որ մենք նախատեսում ենք օրինակ փոքր եւ միջին բիզնեսին տրամադրել 3 տարվա հարկային արձակուրդ, որպեսզի նրանք կարողանան մեկնարկել իրենց բիզնեսը եւ կարողանան հաջողության հասնել միջև հարկերի վճարումը պետությանը։ Եւ ինչպես նաեւ մենք բազմիցս նշել ենք, որ հետամուտ են լինելու, որպեսզի այն ակցիզային հարկերը, որոնք բարձրացվել են նախորդ օրենսգրքով, դրանք պետք է իջեցնել, հատկապես վառելիքների շուկայում, որտեղ մենք գիտենք, թե վառելիքների շուկան ինչպես է ազդում տնտեսության վրա ու հատկապես գյուղատնտեսության ոլորտի վրա։ Ну, ենթադրենք, դուք խոստանում եք, որ թոշակները, կենսաթոշակները, հա, 60,000 դրամից կդառնան 70,000 դրամ։ Դրանով թոշակառուները կերջանկանան։ Դուք գիտեք, որ մենք ունեցել ենք նախարար Մանե Թանդիլյանը, մենք ունեցել ենք շատ քննարկումներ այս հարցով, եւ կենսաթոշակների բարձրացումը, այո, եղել է գերնպատակներից մեկը նախարարության։ Ես կարծում եմ, որքան մեր հնարավորությունները մեզ թույլ են տալիս, մենք պետք է բարձրացնենք թոշակները։ Ընտրություններից հետո, երբ այս քաղաքական հեղեղուկ վիճակը կմեղմանա, իրավիճակը ավելի կհանդարտվի, մենք կարող ենք ավելի պարզ եւ ավելի հստակ, ավելի հանգիստ նստել եւ խոսել բարեփոխումների մասին, եւ ավելի հանգիստ կարողանալ հասկանալ, թե որն է տարբեր թիրախային խմբերի կարիքները։ Ինչ է հետաքրում մարդկանց, բացի ուրեմն սոցիալական հարցերից, կենցաղային հարցեր, ճանապարհներ, տրանսպորտ, բնակարան եւ այլն, այդ հարցերը արդյոք դուք արձագանքում եք այդ հարցերին, թե կարծում եք, որ դրանք ազգային ժողովի մակարդակի հարցեր չեն։ Ես կարծում եմ, չկա երկրի զարգացման որևէ հարց, որևէ խնդիր, որը ազգային ժողովի քննարկման հարց չէ։ Մանավանդ խորհրդանական համակարգի պարագայում։ Իհարկե, հատկապես երբ երկրի կառավարման համակարգը խորհրդանական է, եւ այս առումով մենք փորձում ենք մեր ծրագրի շրջանակում մարդկանց տալ հնարավոր մեր մոտեցումները, թե ինչպես ենք մենք պատկերացնում։ Ծրագիրը բնական է, ծրագրում չես կարող բացել բոլոր կետերը եւ մանրամասը նշել, որովհետեւ մարդիկ այդքան ժամանակ չունեն նստել եւ ծրագիրը կարդալ։ Ծրագրում նշված է միայն տեսլականը, այսինքն եթե մեր ծրագրում կա երիտասարդական քաղաքականություն, մենք բնականաբար մեր գործունեության կիզակետում լինելու է երիտասարդներին նաեւ մաչելի բնակարաններով ապահովելու քաղաքականությանը, մասնակցել, հետամուտ լինել, անել առաջարկներ, տալ գաղափարներ, որևէ խնդիր չկա եւ որևէ, այսպես ասած, ոլորտ չկա, որտեղ Լուսավոր Հայաստան կուսակցությունը չունենա առաջարկ եւ չանի չտա իր գաղափարները։ Բոլորը ասում են, որ մեր թիրախ ամբողջ հայ ժողովուրդը, Հայաստանի բոլոր քաղաքացիներն են եւ այլ, այսինքն մեր մոտ չկա, այ ես պաշտպանելու եմ գործարարների շահերը, ես պաշտպանելու եմ վարձու աշխատողների շահերը, ես պաշտպանելու եմ, չգիտեմ, ներդրողների, այսինքն թիրախավորված քարոշցություն կարծես թե չկա։ Թիրախավորված քարոշցություն ես չեմ կարծում, որ չկա։ Մենք ինքներս արել ենք թիրախավորված քարոշցություն, հատկապես յուրաքանչյուր մարզում, յուրաքանչյուր քաղաքում մենք խոսել ենք այդ քաղաքի խնդիրների վերաբերյալ։ Եվ եթե մենք խոսում ենք օրինակ աշխատողների իրավունքների մասին, դա թիրախային քարոշցություն է։ Եթե մենք խոսում ենք հարկային քաղաքականության փոփոխության մասին, դա թիրախային քարոշցություն է, որտեղ դա անմիջապես մենք հղում ենք կատարում տնտեսվարող ներին։ Եվ այսպես շարունակ, այս տիպը կարելի է շարունակել։ Աշխատանքային օրենսգիրքը երևի փոփոխության կամ, չգիտեմ, հստակեցման կարիք ունի, որովհետև սեփականատերը, եթե խիղճ չունի, իսկ սովորաբար սեփականատերը խիղճ չունի, որովհետև նա բիզնես է անում, ուզում է շատ փող աշխատել, նա վարձում է աշխատողին, վճարում է սև գումար կամ վճարում է քիչ գումար, եւ եթե հանկարծ աշխատողը
Порци болокел, дури чигали го нахена ксан хоки кангена спасумен. Копохенк шат арак. Шат лайн тарат спат хантире хаястаном. Јавајз дебку минчу мартик чан болокум, воровате в миа катја на вртак неран каоен болокел, да датаране. Изду гитек мартик хавес чунен датаране рихет. Мартик чан узум матне лайтирава банакан, паста банакан, ажотажи меч. Јав бина канабар миа кбана воро неранц менуме да менал шаруна кел ашхател, лрел јав ашхател շատ ստորացուցիչ պայմաններում։ Այդ իսկ պատճառով մենք ունենք հատուկ առաջարկ, մենք ասում ենք, որ օրինակ ինչպես կա բանկային համակարգում, կա օրինակ ֆինանսական հաշտարար, որը պաշտպանում է քաղաքացիների շահերը։ Այս ոլորտում եւս պետք է լինի աշխատանքային օմբուդսմեն կամ հաշտարար կամ նման մի մարմին, մեխանիզմը դա հետո մենք, եթե ցանկությունը լինի դա ունենալ, մեխանիզմները եւ համակարգի ձևը մենք կմտածենք։ Ունենանք մի այդպիսի մարմին, որը կկարողանա շատ հեշտությամբ առանց քաղաքացուն բյուրոկրատական քաշքշուկների մեջ գցելու պաշտպանել նրա շահերը։ Դե արևմուտքում այս շահերը պաշտպանում են արմիությունները, որոնք Հայաստանում ըստ էության չկան։ Չկան, այո, չկան։ Օրինակ Ֆրանսիայում, որ սոցիալական այս վերջին, ուրեմն անհանգստությունները, անկարգությունները, դրանց խթանողը արմիություններն էին, որովհետև խոսքը էլի աշխատավարձի, էլի հարկերի մասին էր, եւ արմիությունները կարողանում են միլիոն մարդ Փարիզի փողոցներ դուրս բերել։ Մեր մոտ չկա այդպիսի բան, մեր մոտ մենակ կուսակցություններն են։ Այո, արմիությունների ինստիտուտը մեզ մոտ գոյություն ունի, եւ սա եւս խնդիր է։ Մի ժամանակ մենք երիտասարդներով ունեինք նման գաղափար ստեղծել արմիություն, բայց դա շատ ծանր բեռ է, եւ ես կարծում եմ, որ մի օր մենք ունենանք իսկապես զարգացած, կայացած արմիություններ, որոնք կպաշտպանեն քաղաքացու շահերը, ընդ որում կպաշտպանեն տարբեր ոլորտային թիրախային խմբերի շահերը։ Հասարակության ագրեսիվության մակարդակը բարձր է այս անդրաշավի ժամանակ, թե նորմալ սովորական։ Քաղաքացիների հետ շփումներում մակարդակը շատ ցածր է։ Ագրեսիվության մակարդակը շատ բարձր է սոցիալական ցանցերում։ Եվ սա ունի ինչպես իր սուբյեկտիվ եւ օբյեկտիվ պատճառները, որովհետեւ այդ ագրեսիվությունը խթանվում է արեստական։ Դրանք խթանում են ոչ միայն մարդիկ, այլ նաեւ խթանում են ֆեյք մարդիկ, ֆեյքերը, որոնք ստեղծվում են սոցցանցերով եւ հրահրում են լարվածություն։ Սա խնդիր է մեզ համար, եւ ես չգիտեմ որքան կտևի, հատկապես ընտրությունների ժամանակ նրանք ակտիվանում են ատելության, անհանդուրժողականության խոսքը եւս ավելանում է, բայց նաեւ կա անհանդուրժողականություն, օրինակ քաղաքական ուժերի նկատմամբ, ես չեմ նշի որ քաղաքական ուժը, բայց մենք գիտենք դեռ որ ուժ դե դա։ Կա մի քաղաքական ուժ, որը հակակարողություն է կոնկրետ մեր դեմ իրականացնում եւ նա գովազդում է այդ նյութերը Facebook-ում։ Եվ այդ քաղաքական ուժը հավակնում է լինել խորհրդարանում։ Եթե դու ընտրում ես այդպիսի մարտավարություն, ես չեմ հասկանում, թե դու ինչպես հետո պիտի մասնակցես երկրի կառավարմանը։ Իսկ լրատվամիջոցները, տեսեք, կան դասական լրատվամիջոցներ, օրինակ անհամեստորեն ասած Արավոտ թերթը, հա, 24 տարի գոյություն ունի, գիտեն ով է խմբագիրը, որտեղ է հասցեն, որտեղ է, չգիտեմ, հաշվապահությունը եւ այլ։ Եվ կան կայքեր, որոնք տասնյակներով, չգիտեմ, հարյուրներով հանդես են գալիս, ի հայտ են գալիս ընտրությունների ժամանակ, հետո կորում են, կորում են։ Մարդիկ տարանջատում են այնուհետ լրատվամիջոցը եւ ոչ լրատվամիջոցը։ Ես ցավոք պետք է նշեմ, որ մեր հասարակությունը ունի դեռ այն մեդիագրագիտության մակարդակը, որը անհրաժեշտ է տարածելու ֆեյք կայքերը եւ հեղինակավոր օբյեկտիվ լրատվություն ներկայացնող կայքերը։ Սա մեզ համար խնդիր է եւ դրանով պետք է զբաղվեն եւ քաղաքական կուսակցությունները եւ հասարակական կազմակերպությունները, դրան պետք է սովորեցնեն դպրոցներում երեխաներին լինել մեդիագրագետ, որովհետեւ մենք այսպես ասած ապրում ենք հետ ինդուստրիալ հասարակությունում, բայց հասարակությունը ամբողջովին տեղեկատվական էլ դեռ չէ, եւ այս տարերային վիճակում մեդիագրագիտությունը շատ անհրաժեշտ է, որպեսզի մարդը կարողանա ստանալ օբյեկտիվ եւ ճիշտ ինֆորմացիա։ Իսկ մենք այսօր դեռ հեռու ենք այդ իրականությունից։ Ես հուսով եմ մի օր կլինի դա։ Լուսավոր Հայաստանը իր տեղեկատվական ռեսուրսը չունի, համենայն դեպս ես չգիտեմ, ցելը դուք հաստատ չունեք, որովհետև փող չունեք այդքան, իսկ կայքեր գուցե ունեք, ընդհանրապես չի խանգարում սեփական ռեսուրսը չունենալը։ Լուսավոր Հայաստանը չունի, այո, սեփական մեդիա ռեսուրսները, բայց Լուսավոր Հայաստանը ունի թիմ, ով կարողանում է մեդիա ռեսուրսների հետ աշխատել այնպես,
որպեսզի լինի լուրերի կենտրոնում, այսպես ասեմ։ Այսինքն մենք տանում ենք այնպիսի քարոշչական աշխատանք, հավասարակշռված եւ արդյունավետ, որ այս պահին սեփական մեդիա ռեսուրս ունենալը մեզ համար կարիք չէ։ Ընդհանրապես կուսակցությունները պետք է ունենան լրատվամիջոցներ, կայքեր, դե գիտենք, որ որոշ կուսակցություններ ունեն նաև հեռուստաընկերություններ, պետք է թե պետք չէ։ Ես կարծում եմ, որ պետք չէ։ Մենք անցել ենք այն ժամանակաշրջանը, որ կուսակցությունը պետք է ունենա իր պաշտոնական մեդիա ռեսուրսը, որովհետև դու գիտեք, տեղեկատվությունը դարձել է շատ բազմազան, ինֆորմացիայի հոսքը շատ է, եւ մարդիկ ուզում են ստանալ այլընտրանքային ինֆորմացիա, եւ ես չեմ կարծում, որ որևէ մեկը կփնտրի կուսակցության կայքը, մտնի այնտեղ եւ տեսնի այդ կուսակցության մասին ինչ որ բան կարդա, ինչ որ լուրեր կարդա, եթե այդ կուսակցությունը դաշտում, քաղաքական դաշտում ակտիվ է, ինքնադրսևորվում է բավականաչափ լավ, դա նշանակում է, որ նա կա բոլոր լրատվամիջոցներում, նրա մասին խոսում են բոլոր լրատվամիջոցներում։ Սպառողների տեսակետից դուք ճիշտ եք, այո։ Այո, եւ սպառողը որտեղ լրագրողի համար կարեւոր է, որ դուք ունենաք պաշտոնական կայք։ Մենք ունենք պաշտոնական կայք, բայց դա լրատվական կայք չէ։ Այո, դա պարզապես տեղեկատվական կայք է, որտեղ մենք ներառում ենք մեր մասին ամբողջ ինֆորմացիան, բայց մենք նորություններ չենք գեներացնում, մենք վերլուծություններ չենք անում, հրամցնում մարդկանց։ Երեկվա բանավեճից ձեր տպավորությունները նայել եք, մարդիկ կան, որոնք չենք նայել, Հայաստանում այդպիսի մարդիկ էլ կան, դուք նայել եք եւ ձեր տպավորությունները, արդյոք ճշմարտ, ասում են, բանավեճի մեջ ճշմարտությունն է ծնվում, ինչին ես չեմ հավատում, ծնվեց թե չծնվեց։ Բանավեճը շատ լավ մշակույթ է եւ ես ուրախ եմ, որ այդ բանավեճը կայացավ։ Տպավորությունն այնպիսին էր, որ դաշտում կան 3 թե 4 քաղաքական ուժեր։ Թվում է, թե այնքան բոլոր քաղաքական ուժերը, ովքեր մասնակցել են ընտրություններին, ունեն ասելիք, բայց նրանք չկարողացան իրենց ասելիքը տեղ հասցնել։ Իսկ բանավեճը այն հարթակն է, որտեղ դու պիտի տեղ հասցնես այդ ասելիքը, եւ տպավորություն ստացվեց այնպես, որ դա բանավեճ էր ընդամենը 4-5 ուժի միջև։ 11 կուսակցությունների, ընդհանրապես 11 մասնակիցների միջև հնարավոր է բանավեճ, դա դառնում է տաղտկալի, ամեն մեկ 2-2 րոպե խոսում է, արդեն 22 րոպե անցավ։ Ես կարծում եմ, այստեղ խնդիրն այլ էր։ Կան մարդիկ, ովքեր քաղաքական պրոցեսներում էին այս ընթացքում, նրանք եփել էին քաղաքական պրոցեսներ, եփվել էին այդ պրոցեսներում, իսկ այն մարդիկ, ովքեր կողքից էին նայել այդ պրոցեսներին, դա եւս խոչընդոտեց, որպեսզի նրանք լիիրավ մասնակցեին այդ բանավեճին, որովհետեւ այնտեղ երկխոսության մեջ խոսվում էր այնպիսի բաների մասին, որ այդ մարդիկ իրենք պարզապես կողքից դիտորդ են եղել եւ իրենք ասելիք չունեին այդտեղ։ Եթե ձեր կուսակցությունը անցնի խորհրդարան, ինչի հույսը, ինչի հավանականությունը շատ մեծ է, դուք որ օրենքներից եք սկսելու, որ ոլորտի օրենքներից եք սկսելու ձեր գործունեությունը։ Երբ կուսակցությունը անցնի խորհրդարան, ես այս պահին չեմ կարող ասել, թե որոնք են բոլոր թիրախային օրենքները, բայց կոնկրետ կա մի թիրախային օրենք, որի մասին մենք անդադար խոսում ենք, դա հարկային օրենսգիրքն է։ Մնացածը ըստ քաղաքական զարգացումների եւ ըստ պահանջվածության։ Ես կարծում եմ, համաձայնությունը ընդհանրապես պետք է փոխել։ Ես օրինակ, որպես պատգնակներեք ավարտեմ, ես օրինակ, եթե անցնեմ խորհրդարան, միանգամից ձեռնամուխ եմ լինելու տեղական ինքնակառավարման մարմինների մասին օրենքի փոփոխության, որտեղ ես ավականու անդամությունից տեղափոխվում եմ որպես պատգամավոր եւ գիտեմ, թե արդեն ինչ բաց կունենա։ Որ ուղղությամբ է փոփոխությունը շատ կարճ։ Պետք է կրճատել քաղաքապետին տրված լիազորությունները, օրինակ։ Երևանի քաղաքապետին, թե ցանկացած քաղաքապետ։ Ցանկացած քաղաքապետին։ Պետք է բարձրացնել ավականու դերը, համայնքի ավականու դերը, որպես ինստիտուցիոնալ մարմին, որպեսզի այն իսկապես կարողանա հավասարակշռել եւ զսպել քաղաքապետին։ Համարությունը պետք է փոխել։ Հանրության շրջանակներում կա պահանջարկ։ Մենք կքննարկենք։ Ես կարծում եմ, այո, այն համանadrությունը, որը կարվել է հարապետական կուսակցության եւ Սերժ Սարգսյանի համար, ես կարծում եմ, այո, պետք է փոխվի։ Իսկ ընտրական օրենսգիրքը։ Ընտրական օրենսգիրքը անշուշտ դա անխոս, որովհետեւ մենք գիտենք, մենք խոսել ենք այդ մասին եւ մենք կողմ էինք այդ փոփոխություններին։ Շնորհակալություն։
Ձեզ նույնպես։ Հեռանկարի տաղավարում էր ազգային ժողովում, ազգային ժողովի ընտրություններում Լուսավոր Հայաստան կուսակցության ցուցակով առաջադրված Անի Սամսոնյանը։ Այսքանով ես հեռանկարը ավարտում եմ, հետևեք Շանթ Նյուզի եթերին։ Շանթը հասանելի է հետևյալ հերթակներում. Արմ TV-ից բոքս ձեռք բերելու, DVB-T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։